Պարոն Սամսոնյան, ֆեյքի գործը կարծես հասել է վերաքննիչ դատարան։ Այս պահին քննվում է Արաս Ավաթելյանի կալանքի դեմ բողոքի քննությունը, ինչ ակնկալիքներ ունեք, ինչ է կարծում վերաքննիչ դատան, ինչ որոշում կկայացնի։ Ես հենց այսօր առավոտյան առաջի բանը, որ արեցի, հույս հայտնեցի, որ դատավորը հայ է, վնգստացող չէ, հույս ունեմ։ Եվ նաև չի սպասարկում Ադրբեջանի Հանրապետության շահերը, ինչպես նախաքննական մարմինը, որի պատճառով Արաս Աղաթելյանը այսօր ապօրինի բանտարկված է արդեն 13 թե 14-րդ օրն է։ Ես հույս ունեմ, որ դատարանը կկայացնի գոնե վերաքննիչում արդարացի վճիռ, եւ այդ աբսուրդը կվերանա։ Բացի այդ, շատ կարևոր բան տեղի ունեցավ այս օրերի ընթացքում, ով Արաս Աղաթելյանին չգիտեր կամ լսել էր, բայց չէր էլ պատկերացնում, իմացավ ով է Արաս Աղաթելյանը, ինչեր է արել ու ինչքան օգուտ է տվել Հայաստանի Հանրապետությանը եւ հակառակը ինչքան վնաս է տվել թշնամուն։ Եվ այս ընթացքում կարծում եմ, որ նաեւ դատարանի վրա պետք է դա ազդի, եւ դատարանը պետք է նաեւ այստեղ որոշում կայացնելուց հաշվի առնի, որ գործ ունի մի մարդու հետ, որը կապիտուլյանտի ավակ գործընկերոջը կամ գործատուին Իլհամ Ալիևին ու այդ ողջ ադրբեջանական քարոշությանը մեծ վնասներ է հասցրել։ Ես հուսով եմ, որ դատարանն այս ամենը հաշվի կառնի եւ Արաս Աղաթելյանը մի ժոպե շուտ կհայտնվի ազատության մեջ, որովհետեւ գիտեք, այդ գործը, չգիտեմ, այդ գործով կարող են բոլորին այստեղ յուրաքանչյուր մարդու բռնեն եւ նույն ձեւով նստացնեն ու նույն ձեւով վրեժ խնդիր լինեն ինչ որ անձնական նեղացվածությունների պատճառով։ Իսկ այն, որ Արաս Աղաթելյանից ունեն պատճառներ անձնական նեղացվածության, պարզ է, որտեւ ինչպես արդեն բազմիցս ասացի, այդ վնասները, որ տվել է Նիկոլ Փաշինյանի ղեկավարին, դա ներելի չէ երևի թե իրենց համար։ Այդ դեպքում չեք կարծում, որ այնուամենայնիվ շարունակական գործընթացներ կլինեն, պարոն Սամսոնյան, ինչքան էլ դատավորը այլ որոշում կայացնի, որը իշխանությունների սրտով չի լինի։ Վստահ եմ, որ լինելու է։ Ես ասեմ ավելին, քանի Նիկոլ Փաշինյանը կա, քանի կապիտուլյանտը իշխանության է, անընդհատ լինելուն այդ հետապնդումները, Արաս Աղաթելյանը չի լինելու միակը, որ այս գործով վերջնական, այսինքն մենք հույս նմանատիպ հույս չունենք, ավելին ասեմ, եթե չհաջողվի իշխանափոխություն կատարել օտակա օրերի ընթացքում, բոլորս ենք նստելու, կապ չունի ինչի համար։ Հա, օրինակ ես կարող եմ նստել զուտ, նորից եմ ասում, կապույտ վերարկու կրելու համար, դուք կարմիր, այսինքն բոլոր մարդիկ, ովքեր խելագարին խանգարում են, այդ մարդիկ պետքա բանտարկվեն։ Եվ դա շարունակական է լինելու, բնականաբար լինելու, եւ սա ընդհանրապես մի ինչ-որ փուլի, ինչ-որ մի փոքր հանգրվանային մաս է, որը որ անցնելու է, եւ մենք ունենալու ենք այն, ինչ որ ունենք, ունեցել ենք մինչ այս, այսինքն ես չի որ սրանով ինչ-որ մեծ շրջադարձային իրադարձություն է տեղի ունենալու։ Պարոն Սամսոնյան, մենք երեք տեսանք, որ Իմքայլական պատգամավորները ԲԴԽ նախագահին մեղադրում էին քաղաքական հայտարարություններ անելու մեջ։ Այսօր տեսանք, որ նրա կնոջն են հրավիրել քնչական կոմիտե, ինչ կասեք, սա գրքին այսպես ճնշումների տանելու գործընթաց չէ։ Երեք տեղի ունենցավ շատ կարևոր մի բան հենց ազգային ժողովում։ Նախ մենք տեսանք, թե ինչ է նշանակում ոհմակային եւ ամենացածրակարգ մակարդակի հարցակում մարդու վրա, որը պաշտպանում է ըստեյության դատական համակարգը։ Երկրորդ, տեսանք, որ նույն բանի համար, օրինակ, պատգամավորներից մեկը մի քիչ էս հասկանում այդ ուսապարկը, ինչ ուսապարկ է, հա, իրականում նա պատգամավոր է, հայաթի խուժան է, թե ինչ է, նույն ձևով հարց տվեց Ռուբեն Վարդազարյանին, ինչի համար կալանավորել էին Ռոբերտ Քոչյանի աջակից երիտասարդներին։ Ինչու՞ կաննա Դանիբեկյան հարցերը դուք վնգստացող եք։ Այս նույն հարցի համար, այս նույն հարցը հնչեց ազգային ժողովից։ Այդ մարդը դեռ ազատության մեջ է հանգիստ ապրում։ Այսինքն, այն ինչ որ տեղի ունեցավ երեք ազգային ժողովում, հերթական անգամ ցույց տվեց այդ մարդկանց դեմքը եւ այդ մարդկանց անհանդուրժողականությունը իրենց հրահանգները չկատարող մարդկանց նկատմամբ։ Իսկ իրականում դատական համակարգը պետք է ամբողջությամբ լինի անկախ, ինչը կոկորտին է կանգնել այս իշխանությունների եւ այդ ուսապարկերի, որոնք որ այդտեղ խոսում են ամեն ինչից, բացի այն ամենից, ինչից որ պետք է խոսեն։ Նոր բացահայտումներից է վախենում իշխանությունը, պարոն Սամսոնյան։ Գիտեք, այլ ինչ պետք է բացահայտվի։ Եկեք մի հատ ֆիքսենք, ինչ պետք է բացահայտվի։ Այս մարդիկ ոչ ամոթ ունեն, ոչ վախ ունեն։ Չէ, իրենք ամոթ չունեն, ավելի շուտ վախ ունեն։ Իրենք վախում են իշխանությունը կորցնեն։ Որտեղ երբ որ իրենք իշխանությունը կորցրեցին, այնպիսի բաներ են բացահայտվելու, որ բոլորիս մազերը բիզ-բիզ է կանգնելու։ Իրենք ամոթ չունեն, ինչից ամաչ են էլ այս մարդիկ, շուշին հանձնեցին, 44 օր մարդկանց խաբեցին,
5000-ից ավել մարդկանց գլուխ կերան։ Այսքան քաղաքական հետապնդումներ, խայտառակ քաղաքական հետապնդումներ էժանագին բառապաշարը բերեցին քաղաքականություն։ Դուք զգացել եք, որ Հայաստանում ավելի շատ հիմա անկալելի է հայ հոյանքը, քան քաղաքական որևէ այլ բառապաշար։ Ո՞վ է դա բերել, ո՞վ է դրա ներմուծողը։ Իրենք են դրա ներմուծողը։ Սմեկեցեն մեր զոհերը։ Այսքանից հետո ի՞նչ ամոթ կարող է այս մարդիկ, ի՞նչ կարող են, ինչից կարող են խուսափել։ Կարող են հետապնդել ԲԴԽ նախագահին։ Հա, կարող են հետապնդել ԳՇՊ-ին, կարող են, ինչ ասեմ, ակնհայտ աբսուրդ ձևով բերեն հաշվարկը դնեն բանի, հա, այդ դիպուկահարի հաշվարկը դնեն, բաց պատուհանից նայեն ուղիղ հանրահավաքի։ Այս են սրանք։ Սրանց էլ ոչ մի ավել բան պետք։ Ասեմ ձեզ, եթե անգամ ինչ որ սեռական բաներ հայտնվեն օրինակի համար իրենց սիրած ոճերով, հա, ոնց որ համացանցում այդ լուրերը անընդհատ պատտում, դա էլ նրանք թքած ունեն դրա վրա, նրանք ոչ հայկական ընտանիք են, ոչ պարկեշտության խնդիր ունեն, տեսնուք նրա որդու հակու կապը, քայլվածքը, պահվածքը, նրանց ընտանիքի ընդհանրապես բերած այդ լկտի բարքերը քաղաքական ու հանրային դաշտի առաջին պլան, ինչից պետք է այս մարդիկ ամաչի, նրանք ոչ ամոթ ունեն, նրանք միայն վախ ունեն իշխանությունը կորցնելուց, բայց ես վստահ եմ իրենք կորցնելու են իշխանությունը։ Որքան պիտի շարունակվի, այսինքն գալու են հասնել մի կետի, երբ որ հասկանալու են, որ կամ աճ կամ ձախաց։ Տեսեք, ես ժամանակին անընդհատ փորձում էի արդարացնել, բայց հիմա արդեն էլ արդարացնելու ժամանակը չի։ Ինձ միշտ ասում էին, որ Նիկոլը լիներ հիմա անդիմության փոխարեն, իշխանությունը վաղուց վերցրել էր։ Այս գործընթացը այնքան է շարունակվելու, քանի դեռ օրինակ զինվորականությունը կորոշի որևէ գործողությամբ վերջ դնել այս գործընթացին։ Քաղաքական վերջ դնելու հնարավորություն մենք չունենք։ Քաղաքականությունը վճռականության պակաս ունի։ Քաղաքական դաշտը ունի վճռականության պակաս, քաղաքական դաշտը տեսնում եք ինչով է զբաղված։ Ինչպես պետք է արտահայտվի այդ վճռականությունը, ինչպես պետք է արտահայտվի, եթե ասեմ ձեզ, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության թշնամին է։ Եթե Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության թշնամին է, թշնամու հետ բոլոր օրենքները ընդունելի են, բոլոր կանոնները։ Եթե դու այս պարագայում սա ֆիքսում ես ու վախենում ես վճռական գործողություններից, ուրեմն դու իրավունք չունես զբաղվելու քաղաքականությամբ։ Գիտեք ինչ, ինձ ու Հայաստանի Հանրապետության հանրության զգալի մասին որևէ մեկը չի կարող ինչ-որ նոր բան ասել Նիկոլ Փաշինյանի արածների վերաբերյալ։ Որևէ մեկը չի կարող ինձ հարթակից կամ հեռուստացույցից համոզել, որ Նիկոլը ավելի վատն է, քան օրինակ ես գիտեմ։ Մենք բոլորս դա գիտենք։ Չի կարելի անել այդ, այսինքն հասկանում եք, պետք է վճռականություն, որը չկա։ Հետևաբար ես նորից եմ կրկնում, այնքան ժամանակ է դա շարունակվելու, քանի դեռ զինվորականությունը կամ քաղաքական այն կարող ուժերը, որոնք դեռևս հարթակից 5 ժամանոց ելույթներ չեն ունեցել, որոշեն վերցնել եւ տապալել իշխանությունը, որտեղ իշխանություն փաստացի չկա ժողովուրդ։ Ոստիկանությունը ըստ էության պարալիզացված է, մնացել են մանկլավիկների մի շարք, որոնք որ ըստ էության ուրիշ ելք չունեն, քանի որ իրենք էլ են դատվելու իշխանապահությունից հետո իր շուրջը, ԱԱՑ-ն ըստ էության պարալիզացված է, գոյություն չունի, բանակ ամբողջությամբ դուրս է եկել այս կապիտուլյանտի դեմ։ Իսկեն այսքանից հետո, երբ որ քաղաքական ուժերը չեն կարողանում այդ ընդգած իշխանությունը գետնից վերցնել, ուրեմն մեզ պետք է սպասել, չգիտեմ, ինչ որ մի հատ հրաշքի, որ ինչ որ տեղից կհայտնվեն ավելի վճռական մարդիկ, որոնք կգան ու կվերցնեն ինչ որ պատկանում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ոչ թե մարդու, որը որ հոգեխանգարմունքի ու շիզոֆրենիայի մեջ այն նմանատիպ հրահանգներ է տալիս մարդկանց ֆեյք պահելու համար բանտարկում։ Այնպես որ ես հույս ունեմ, որ շուտով վճռականությունը, տղամարդկությունը, դավաճանության դեմ անհանդուրժողականությունը կհաղթի այն ողջ ճահիճային մթնոլորտին, որը որ մենք ունենք մեր երկրում երկկողմանի։ Շնորհակալ ձեզ եմ, շնորհակալ։